Ասում են, ձյան տեղումներին սկսելուն պես մայրաքաղաքում մեկնարկել են ձնմաքրման աշխատանքները, մաքրել են մայթերը, այգիները, աստիճաններն ու ընդհանուր օգտագործման այլ տարածքներ։ Մի հարց է միայն տանջում, այս աշխատանքները իրոք Երևանում էին։ Բնակիչների բողոքներին ի պատասխան քաղաքապետարանից սարկազմով ու հումորով են արձագանքում։ Շրջում ենք Երևանի փողոցներով, մայթերով, բակերով, գոնե մեկ մաքրած տեղ գտնելու հույսով։ Իսկ պատերը բռնելու, պատերի տակ ու մի կետ են կիշում բարձան։ Փողոցները չեն նայում, չեն մաքրում կարգին կառույցները, արդեն հազիվ են քայլում։ Ինչ անենք, տնից դուրս չգան։ Մեզ ողը հաստատներում։ Ընդհանրապես այս փողոցում չի մաքրվում։ Տաքսի մեքենաներն էլ չեն գալու, միշտ են բարձրանում, որովհետև միակողմանի ճանապարհը դիքա։ Ձյան տեղումները որքան հաճելի են, կրկնակի անհարմար են բնակիչների համար։ Տնից խանութ, դպրոց ու աշխատանքի գնալը փորձանք է դառնում։ Հատուկ ուղեկցող խմբով պետք է տնից դուրս գալ, որ հերթափոխով ընկնողին բարձրացնող լինի։ Ով խանութի դեմը մաքրում է, ով չէ մնացած ամբողջ ծառուց է։ Մարդիկ ընկնում են, թև են ջարդում, ոտք են ջարդում, մանավանդ տարեցները, չեն կարող տնից դուրս գան։ Մինչ բնակիչները փողոցներում ու համացանցում բողոքում են Երևանի չմաքրվող ճանապարհից, Երևանի քաղաքապետարանը տեսահոլովակ է տարածում, որտեղ մի քանի կադրով ցույց են տալիս, ինչպես են ավազ ցանում, աստիճանները մաքրում, փողոցները սրբում։ Տեսահոլովակի մեկնաբանություններում խցանման, փողոցում ու ավտովթարի ենթարկված այդ նույն բնակիչները խորին շնորհակալություններ են հայտնել քաղաքապետարանին, հատկապես Տիգրան Ավինյանին ու քաղաքապետարանի խոսնակ Հայկ Կոստանյանին։ Այս պայն ես գիտեմ, որ բոլոր վարչական շրջաններում իրականացնում են մայթերի աղ և ավազի մշակման աշխատանքներ, որպեսզի դրանից հետո հնարավոր լինի մայթեզրին կուտակված ձյունը, ինչպես նաև բակային տարածքներում իրականացնել մաքրման աշխատանքներ։ Դեռ ոչ վաղ անցյալում 2016 թվականին Տիգրան Ավինյանը Facebook-ում ժողովրդի ծառա հեշթեգով գրառում է արել, ուղղված այն ժամանակվա քաղաքապետ Տարոն Մարգարյանին։ Եթե ձյուն մաքրելու տեխնիկա չկա, լուծումը հետևյալն է. քաղաքապետարանի անձնակազմը տարոնի գլխավորությամբ վերցնում են բահերը, փակագծերում լապատ կա ու հայտ է փողոցներով ձյուն մաքրելու։ 8 տարի անց քաղաքապետարանն այդպես էլ ոչ լուծում գտավ, ոչ էլ քաղաքագլխի հետ հայտ է փողոցները մաքրելու գնաց։ Զգույշ քայլիր, սառցադաշտ դարձած Էրեբունի Երևանում։ Անի Աբաղյան, Էդիկ Մալաքյան, Գեգամ Ղազարյան, ABC Media։